Այսօր առավոտյան ժամը 10-ից Մալայզիա տոնավաճառում տաղավարները բացելու փոխարեն առևտրականները փակեցին հարակից Ռաֆու փողոցը։ 4 ժամ շարունակ ցույցի դուրս եկած մարդիկ ղեկավարությունից պահանջում էին նվազեցնել տաղավարների վարձավճարները։ Վաճառականների պնդմամբ 1 քառակուսի մետրի համար վճարում են 25,000 դրամ, ինչը ամենաբարձր գներից մեկն է Երևանում։ Բաղայս երկրի ստրուկն եք մենք։ Երկրեկությունը խոչել փակել։ Էրիկ եղա, բոլ եղա։ Մենակ իջեցնեմ, ուրիշ ոչ մի բան։ 20 հեկտար ես էստեղ եմ աշխատել, ուր գնամ։ Ուր գնամ ես էս տարիքին։ 25 տարվա մեջ սա ամենավատ վիճակ։ Ամենածայրը հեղ վիճակն ու օրերով գործեն կանեմ հարկերը, շատ տեղի փողը թանկ։ Մենք էս էլ փագենք գնանք, ուր գնանք, Հայաստանից ուր գնանք։ Ստրես ենք ապրում, ուծման օրը նուրջ եմ ասում։ Բայ որտեղից ճանենք, որտեղից ճանենք, տնից են բերում, պարտք են անում, որ բերեն ուծումը հասցնեն։ Այդպես խիաշ աշխատել լինում, ա, չի լինում։ Մի քանի օրից վարձը վճարելու օրն է։ Մինչդեռ վաճառականների պնդմամբ եկամուտը զգալի նվազել է։ Տարի սկզբից առևտուր գրեթե չկա։ Առևտուր չեմ արել, մի շաբաթից ավելա։ Բոլորի մոտ, ոչ թե միայնի մոտ, բոլորի մոտ շաբաթներով ոչ մի բան չենք վաճառում։ Մենակ տոկոսներ վաճառում ենք, այսօր սիրով կթողնեին գնանք, եթե մեր հարգերը իրանք մուծեն։ Ինչն է խնդիրը ձեզ համար։ Խնդիրն ի՞նչ է, փողն առևտուր չկա, ի՞նչն է խնդիրը։ 15 օր առևտուր չեն կան։ Ու ի՞նչ են ասում եք ավարները։ Մալայզիա տոնավաճառի տնօրեն Սամվել Ավետիսյանի պատասխանը կարճ էր. Չեք ուզում ազատեք տաղավարները։ Իրենք պարտադիր են, միանգամից ամեն ինչ են, միանգամից ոչ մի բան չեն։ Ես պարտադիր իրանց չեմ պահում այստեղ։ Շատ մարդիկ ասեցին, մենք չենք տեղավորվում, փակում ենք, խնդրեմ, խնդրեմ չկա։ Մարտի 1-ից ոչ ոք չկա, ձեր ֆինանսական վիճակը։ Չէ, մենք փակենք շուկան, իրանք։ Ամենամիս տոնավաճառը 30-ից 40 մարդ էլ կում պնդում էին վաճառականները, ավելացնելով, եթե ամեն ինչ փակեն գնան, հարյուրավորները գործազուրկ կդառնան։ Բանակցությունների ընթացքում տնօրեն Ավետիսյանը նշեց, թե պատրաստ է ընթառաչել, նվազեցնելով վարձը 20,000 դրամով, միաժամանակ առևտրականների վրա թողնելով հաշվապահությունը եւ հարկային պարտավորությունները։ Աշխատողները պնդում են սա նորթակարդ է, քանի որ այդ դեպքում ծախսերը հնարավոր է նույնիսկ ավելանան։ Պահանջում են վարձավճարը նվազեցնել առնվազն 40-ից 50,000 դրամով, ինչը անընդունելի է տնօրինության համար։ Մոտավորապես 40-ից 50,000 դրամի իջեցումը 125-145,000-ի վճարի համար։ Դուք պատրաստ եք 40-ից 50,000 գարա իջնի։ Չի համաձայնում։ Եթե 60,000 կանքը ձերն է։ Եթե ես բան ունեմ ասելու, կասեմ այնտեղ, արդեն ասեցի մնացածը։ Էքսելենտ ասում։ Այո։ Թող կան վերևում կպայմանավորվենք հաշվարկ կա անելու։ Չէ։ Իրենք 10,000-ից իրենց ապրանք պատրաստ են 8,000 իջ ասեն, 2,000-ով տան։ Ավետիսյանը ապարտյուն հորդորում էր աշխատակիցներին բացել փողոցը։ Նրա հեռանալուց հետո ոստիկանները անցան կոշտ գործողությունների։ Ուշ կիրառելով բացեցին երթևեկելի հատվածը։ Բերման ենթարկեցին 3 տղամարդու։ Նորում է կայնելու դեմը։ Ոստիկաններին բերեցին հայ ժողովրդի վրա։ Եվ ոստիկանները մեզ հրեցին, բրդեցին ու կսեցին։ Հենա մեր վիճակը։ Չստանալով բարձրացված հարցերի պատասխանը փողոցում, Մալայզիա տոնավաճառի աշխատակիցները պատվիրակություն ուղարկեցին տնօրենի սենյակ։ Ավելի քան 1 ժամ տևած բանակցությունը եւս չտվեց ցանկալի արդյունք։ Որովհետեւ 5 ամիս է, ինչ պահանջել եք անում են, այսօր ասում եք զեղ ճարելեք, հիմա զեղ ճարեք, 3 ամիս հետո նորից կուզենք զեղ չկանեք։ Ես չեմ կարող աշխատել այդպես։ Խնդիրն այսօր այդպես էլ չլուծվեց։ Վրթովված առևտրականները նոր պահանջ եւ վերջնաժամ կետ ներկայացրեցին տնօրինությանը։ Եթե 80,000-ի չհամաձայնվան, մի օր, երկու օր, իրանց մի օր այսօր ժամանակ։ Եթե չեն համաձայնում, ամսի 1-ից գացեք, չեքերը ճկում ենք ու ձերի կայնում են։ Եթե տենցա ձեր դեմ թոթ է ցայ։ Համաձայնեք հետերս։ Սա ուրեմն ձերդ է։ Իդե բողոքի ակցիայի ընթացքում տոնավաճարի ներսում տաղավարներից մի քանիսը բաց էր։ Մենք մեր գործեր ընկերների բռնած գործից տեղյակ չենք, Քուրիկ ջան։ Էդի նոր ենք իմացա, մենք չենք կարա տենց հապշտապ հարց լուծենք։ Բալանին կնոջ մոտա չկա, չեմ կարա փագեմ, թողեմ դուրս գամ։ Մաշկես որ լավ չի տեսնում, դրամար չեմ ելի։ Հա։ Հասկացա՞ք։ Մենք պիտի գոյատևենք, չէ՞ ես ամեն ինչ տրված։ Ուրիշ ոչինչ։ Տեսցու։ Չէ, ինչ են զանգարում ես։ Ես ու չի կարել է, տենց փակում։ Տեսա՞ք ձեր։